situasyon olmuyor. Diyor ki, korkusanmış ki yere gitmesi miydi? Unutsun orada, olur alsın, vay bu oyun. Bir daha yerine gitme, oraya böyle, başka bir oraya böyle yerleyin. 65 çıkar. Mesela Mişka, Entumisan Arzuk'ta yok, çöp avarar, vaz, tam Hamazar'ın sonu çıktı, vaz, kağa kakamur, boru karoları ayol duman ne demek ki bilir. Bariz, kami bor, ayız boru ne demek sünneri Arzuk'a yet ve vere, park asun. Naman ayet evan çeyin bu netse desin ki Mardi Mekki iladar sünner. Yes hola hamuz mungu nem, vor, Mardi Mekki iladar sünneri araçatman patça da yevimle, ավելի խորն են քան զուտ ընդրուսան արդյունքներից դժգոհ լինելը, որովհետև դա միանշանակ առիթ է և ոչ թե պատճառ։ Հիմա այս կոնտեքստից ելնելով, չեք կարծում արդյոք, որ իրոք ավելի ճիշտ կլիներ այդ բոլոր հիմքերը ուսումնասիրեինք, նոր առաջարկեք, որովհետև այս փաստաթուղթը ըստ էության վերաբերում է ոչ թե Մարտի 1-ի իրադարձությունների պատճառների վերհանման և վերացմանը, այլ միայն հետևանքների վերացմանը վերաբերում է։ Դուք ստեղ ընդհանրապես չեք խոսում Մարտի 1-ի այդ իրադարձությունների առաջացման պատճառների և դրա հիմք հանդիսացող հանգամանքների վերացմանը, այլ դուք խոսում եք բացառապես հետևանքների վերացման անհրաժեշտության մասին, որին ես էլի համաձայնում եմ, բայց ճիշտ չի դեռ ցանկացած։ Փաստաբանը, ուրեմն ես ձեր շեշտադրումներ ներդրում եմ, դուք ասում եք, որ այս հայտարարության տեքստը ձեր առաջարկած նպատակին չի կարող։ Դու մեր ուղղան որոշել եք մեկ ինչ նպատակով եք այս տեքստը առաջարկել։ Ազգային ժողովի հայտարարության տեքստը ունի մի նպատակ, արտահայտել ազգային ժողովի քաղաքական կամքը։ Դրանով արդեն նպատակը իրականացվում է։